Հարգելի գործընկերներ, նախ ես բոլորի սահմանից ցանկանում եմ շնորհավորել Տիկին Ավագյանին այս պատասխանատու աշխատանքը ստանձնելու կապակցությամբ։ Տիկին Ավագյանը մեր լավագույն իրավաբաններից մեկն է, և ես վստահ եմ, որ իրեն հանձնված գործը պատվով կատարելու է։ Այս խնդրի հետ կապված մենք ես երևի թե 10 տարի մոտավորապես հիշում եմ, որ անդադ բարձրաձայնվում էր մեր իրականությունում, որ պետք է թվայնացվի նաև կադաստրի համակարգը, և անընդհատ հետաձգվում էր։ Հիմա կարծես թե սայլը տեղից շարժվում է, և սա դրական միտում է, որովհետև մենք լայն առումով շատ ենք հետ ընկել թվայնացման այս պրոցեսից, որովհետև մենք ինքներս անընդհատ հրճակում ենք, որ թվային տեխնոլոգիաների բնագավառում մեր մարդկային ունակությունները բավականին մեծ են, բայց գործնականում դրանք դիարժեքորեն դեռևս գոնե պետական կառավարման ապարատում ամբողջությամբ չեն արտահայտվել։ Եվ սա կարևոր քայլ է այդ բնագավառում։ Ուստի այս տրամաբանության շրջանակները միանշանակորեն դրական է օրենքի նախագիծը։ Իհարկե կան որոշակի խնդիրներ, իմ գործընկերն է արդեն նշեց խնդիրներից մեկը, նաև իհարկե վճարման հետ կապված խնդիրներ կան, որոնք վերանայման կարիք ունեն։ Օրինակ ինձ էլ անհասկանալի է, թե եթե ԶԼՄ-ների պարագայում մենք տալիս ենք հնարավորություն անվճար օգտվել համակարգից, ինչի փաստաբաններին նման իրավունք չենք տալիս, որովհետև փաստաբանները այլ պետական մարմիններից տեղեկատվություն ստանալիս որևէ վճարում չեն կատարում, մինչդեռ կադաստրի կոմիտեից տեղեկատվություն ստանալիս պետք է վճարեն։ Այս են խնդիրներն են, որոնք կարծում եմ մինչև երկրորդ ընթերցում մենք կարողանանք լուծում տալ, և ամբողջական արդեն բոլոր հնարավոր խնդիրները լուծած եղանակով նախագիծը կընդունենք։ Շնորհակալություն։ Սուրեն Գրիգորյան։